Դրանք արդեն պարզ էին գործի շրջանակներում է։ Արհեստական հնարած գործ է, գործի շրջանակում։ Մեջտեղը որտեղ է, որ ասեք։ Մի քիչ։ Ահա, մի քիչ առաջ, մի փոքր առաջ։ Ուրեմն փաստաթղթերին ծանոթացել եմ, որևէ կարամ պատմեմ։ Այո, այո։ Ծանոթացել ենք փաստաթղթերին, որևէ քրեական գործի հետ ողջամտորեն որևէ աղերս չունի, բոլոր փաստերը, որոնք շարադրված են, չեն նկարագրում որևէ հանցագործություն, չեն համապատասխանում հավաքված հենց քննիչների կողմից կամ դատախազի կողմից հավաքած փաստաթղթերին եւ վերաբերում են 2004 թվականին կատարված մի գործարքի, որը հաստատել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, կառավարության նիստով, որոշմամբ, այդ որոշումը որևէ կերպ չի վիճարկվել եւ այդ գործարքի հետ պարոն Ռոբերտ Քոչարյանը որևէ առնչություն չունի, որ առաջ գնալով որպեսզի չդառնա ինչ-որ բան եմ անում, ընտանիքի անդամները նույնպես առնչություն չունեն։ Հետագայում արդեն, երբ որ արդեն եւ պարոն Քոչարյանը պաշտոն չէր զբաղեցնում եւ այլ օբյեկտիվ հանգամանքներ կան, Սեդրակ Քոչարյանը տվյալ ընկերությունում բաժնեմաս է առել, բավականին մեծ գումար վճարելով, հետի նկատի ունեմ այն գումարը, որը համարժեք է համապատասխան մասին, եւ ինչ որ ձևով հետագայում դա փորձում են կապել 2004 թվականի գործարքի հետ։ Այն դեպքում չէ, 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 Արարատ թենիսի մասին չի։ Նախաքննական գաղտնիք չկա, չէ, չէ, որ թողնեք ասեմ, հա, տվեք ասեմ, մի բան արեք։ Խոսքը վերաբերվում է մաստեր կլաս թենիսի տարածքի մասին։ Այդ բանի Օրանժի դիմաց է մաստեր կլասը, որը կորտերի մաս։ Ու թենիսի կորտերը չի, այդ հատվածին է վերաբերվում ըստ էության։ Մենք մանրամասները կներկայացնենք նիստում, շարունակություն ուրեմն։ Օտարում, հողի օտարում չի եղել, վարձակալությամբ են հանձնել այդ հատվածը, այդ հատվածի վրա այլ անձ սկսել է կառուցել, ընդ որում իր գումարներով այդ անձը կա, ռեալ է։ Հա, հա, թենիսի ֆեդերացիայի նախագահն է։ Ժամանակ ինչ որ մի պահից սկսած, երբ որ 2008 թվականի տնտեսական ճգնաժամի արդյունքում որոշակի ֆինանսական խնդիր ա ունեցել եւ ինվեստորներ փնտրելու ժամանակ առաջարկ եղել է նաև Սեդրակին եւ Սեդրակ Քոչարյանը համապատասխանաբար մասնակցություն ունեցել է այդ գործընթացում։ Ասեք, Վահե ջան, ավարտեմ, էլի, խոսեք, մի շտապեք։ Համապատասխանաբար այս գործընթացում որևէ կրիմինալ չկա, երբ որ մենք դիտարկենք ակնհայտորեն կեղծված թվերով, եթե հաղորդագրություն տարածել են կամ չէ, կասեն 12 միլիոն դրամով գնել են 1 միլիարդ, չգիտեմ ինչքան, իրականում առու վաճառքի պայմանագիր չկա, վարձակալության մասին է խոսքը, ներդրումային ծրագիր կա, ներդրման ծրագրի արդյունքում պարտավորություններ է ստանձնել ներդրողը, տվյալ դեպքում Հարությունը Փամբուկչյանը եւ համապատասխանաբար այստեղ որևէ հանցագործության հետ կապված Իսկ Լևոն Քոչարյանը գնել է այդ Լևոն Քոչարյանը կապ չունի։ Սեդրակ Քոչարյանը, ներողություն, գնել է Տարածք չի գնել, ներդրում է կատարել ընկերությունում։ Էլի որպես վարձակալ։ Ընկերությունը ոնց որ կար, այսինքն դա խոսքը գնում է արդեն այն ժամանակը 2008-ի ապրիլի 9-ից հետոյի մասին է, հիմա ամսաթիվ ուղղակի ձեռը Բայց որպես վարձակալ է։ Այդ տարածքը ոնց եղել է, սեփականաշնորհում այդ տարածքի մի մասի եղել է շատ ավելի ուշ, ասենք կարող է, էլի ամսաթիվը չգիտեմ, մեղադրանքի մեջ դրա մասով բան չկա։ Պետական սեփականություն է եղել, օտարվել է վարձակալի, ճիշտ եմ հասկանում։ Չէ, եղել է հող, որը վարձով տվել են, օտարվել է վարձակալի ձևակերպումը, որևէ բան չի նշանակում։ Վահե ջան, մի վայրկյան։ Որ թողեք հələ մի հատ լսենք էլի մինչև վերջ, որ հարց տանք։ Կարաք ասեք, պատմեք, եթե ուզում եք, հետաքրքիր, ուրեմն հողի վարձակալի օտարում ձևակերպում գոյություն չի կարող ունենալ։ Կամ վաճառում եմ, կամ վարձակալական հիմունքներով տալիս եմ։ Վաճառք չի եղել։ Ասում եմ 2000 այդ մաթիվ, չէ, 4-ին եղել է վարձակալություն, Սեդրակ Քոչարյանը ներդրում անելու պահին եղել է վարձակալություն, դրանից հետո ինչ որ մի պահի, ինչի չունեմ այդ տվյալները, որովհետև առավոտյան եմ ստացել, մեղադրանքի մեջ դա չկա։ Այդ շատ ավելի ուշ հատվածը, հողի մի հատվածը սեփականաշնորհվել է, վճարվել է։ Ախ, դուք ուզում եք հարցի, բերեք սենց անեմ, էլի, եկեք դուք պատասխանեք ձեր հարցերին, ես հետո գնամ ներս, էլի, ախր հարցը ավարտեմ։ Համայնքի վարձակալության մասին, այս պահին վարձակալություն։ Հայաստանի այս պահին հիմա ինչ կարգավիճակ ունի, չգիտեմ, մեղադրանքը կապ չունի, այն ժամանակ վարձակալության պայմանագիրը կնքվել է պետական գույքի կառավարման, ինչ էր կոչվում, վարչության եւ այդ ընկերության տնօրենի միջև, ում սեփականատերը եղել է Հարություն Փափուկյանը։ Հիմա մեղադրանք։ Մի վայրկյան, բերեք սենց։ Ուրիշ հարց տվեք, հետո հետ եմ։ Օրբելյան։ Օրբելյան, մեզ հետաքրքիր է այստեղ գիտեք ինչ, որ ինչի են հիմա այս գործը հիշել։ 2004 թվականից անցել է 22 տարի, դուք օրինակ Ինձ եք հարցնում, ինչի եք հիշել, հենց այս պահին հիշեցին, որ Այդ հիմա այդ հարցը ես բարձրաձայնելու եմ, ինչի են այս պահին հիշել, որովհետև իրանք կպատմեն, դե ուսումնասիրեցինք, եկանք նոր գտանք։ Ես դա փոխկապակցում եմ քաղաքական գործընթացների հետ եւ բացառապես այլ դրդապատճառ չեմ տեսնում։ Մի հատ էլ ուղղակի հիշեցման կարգով հնարավոր բոլոր տարբերակներով վաղեմության ժամկետները վաղուց անցել են։ Այսինքն հիմա կներեք Վահին է խոսք տվել։ Սեկտը փակելուց հետո ոնց որ պոստ ֆակտում է դատախազության գործը ստեղծել, կարել, հորինել։ Նայեք, հետևյալն է խնդիրը, քրեական մեղադրանք չէր կարող առաջադրվել առանց Կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնության։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի համաձայնության, ինչպես նկատում եք, չկար, որովհետև նոր են բարձրանում այդ համաձայնությունը ստանալու գործընթացին։ Համապատասխանաբար առանց դրա սեկտը չէր կարող փակվել։ Մի վայրկյան, հիմա սեկտը փակելու գործընթացի հետ կապված հիմա որոշակի գործընթաց ենք նախաձեռնել, հարցումներ ենք արել, պարզաբանումներ ենք պահանջել, դա որ կլինի ամբողջական կտեղեկացնեմ։ Մի հարցի էլ պատասխանում եմ։ Ինչ մեղադրանք է Մեկ վայրկյան, ուզում դատախազությունը Պարոն Օրբելյան, ներկայացնել։ Գագիկ Ծառուկյանի դեպքում էլ այդպես եղավ։ Հետո ասացին, որ դա շուտ էր հարուցվել։ Ստացվում է այս երկու դեպքերը Նայեք, նույնանման դեպքեր են։ շուտ էր հարուցվելը, չի, հարուցվելու մասին չի, այլ պետք է մեղադրանքը առաջադրվի։ Հիմա գործընկերները դուրս եկան, իրան հարցերը տվեք։ Ես հիմա ներսից, ես դուրս եմ գալիս, դուրս գամ կպատասխանեմ բոլորին։ Մեղադրանք։